Մենք հավատում ենք, որ Տերը իր խոսքի համաձայն մեր մեջ ներկայ է, հավատում ենք թե ոչ։ Գիտեք, ինչպես առաջի դարում, հիմա էլ Տերը հենց այնպես ոչ միտեղ ներկա չեղավ։ Եկեք մտովի հիշենք, երբ որ Տեր Հիսուս երկրի վրա էր, եղբայրներ, քույրեր, որտեղ որ գնաց, կատարվեց գործ, որտեղ որ գնաց, իր ողորմությունը երևաց, իր հրաշքները երևաց։ Անգամ մի բան ասեմ, հիշենք բոլորս միասին, գնաց միտեղ, որ իրան չընդունեցին, ձեռքը չթափ չտվեց ու թողեց գնաց։ Գրված է, թեկուզ իրան չընդունեցին, բայց քանի մը հիվանդներ բժշկեց եւ նոր այդ վայրից գնաց։ Տերը նույնն է երեկ, այսօր ու հավիտյան, թե ոչ։ Այո, Տերը այսօր եկել այս վայրի մեջ, որ կատարի բժշկություն, առաջ հոգևոր բժշկություն, ետքը ինչի՞ չէ, նաև մարմնավոր բժշկություն։ Եղբայրներ, քույրեր, կարևոր միտք է, որ իմ ներսը դրել է անհանգստություն, ես ուզում եմ մի փոքր փոխանցեմ, կիսվեմ այդ ուղղությամբ։ Ղուկաս ավետարան 22-րդ գլխից այդ համարը պետք է կարդամ։ Ղուկաս ավետարան 22-րդ գլուխ 31 համարից կարդում եմ։ Եւ Տերը ըսաւ. «Սիմոն, Սիմոն», սա Պետրոսի մասին է, դուք հիշում եք։ Տերը ըսաւ. «Սիմոն, Սիմոն, ահա սատանան ձեզ փնտրեց, որ ցորենի պես խարբալե»։ Այսինքն սա փորձություն է նշանակում, թե ոչ, հա։ Եղբայրներ, քույրեր, այն ժամանակ կատարվել է դա եւ դրանով վերջացել է, ինչ եք մտածում։ Կարող է հակառակորդը սատանան արձակուրդ է գնացել, այլևս այդ ձևի բան չի անում։ Նա ամեն օր պտտվում է ում նման, կարող է հիշեք, ասում է մռնչող ինչի նման, առյուծի նման պտտվում է, որ եթե կարելի լինի մեկին ինչ անի, վնասի, ցավացնի, վիրավորի, ոչ, միանգամից կուլ տա։ Նրա նպատակը դա է՝ կոտրել իմ եւ քո հավատքը, կոտրել իմ եւ քո վստահությունը Տիրոջ վրա, բայց այսօր Աստծո զաւակ լինելով, օրեցօր եկեք ասենք. «Տեր, իմ հավատքը ավելացրա»։ Օրեցօր իմ հավատքը հաստատուն արա, որ քո խոսքը իմ կյանքի մեջ անխախտ լինի, այո եւ ամեն լինի։ Դրա կարիքը ես անձամբ ասում եմ ունեմ։ Եւ տեսեք ինչ կատարվեց, ասում է, սատանան ձեզ փնտրեց, որ ցորենի պես խարբալի, լսում եք, առաքյալներին ուզում է սատանան ցորենի պես խարբալի, հապա որքան մյուսների հանդեպ։ 32 համարը կարդում եմ. «Բայց ես քեզի համար աղոթք արեցի»։ Սա կարևոր աղոթք արել։ Եղբայրներ, քույրեր, ոչ մի բան հենց այնպես չի գրված։ Տեր Հիսուս Պետրոսի համար աղոթք արել, ոչ թե խնդրի առողջություն Պետրոսի համար, ոչ թե խնդրել է հաջողություն Պետրոսի համար, ոչ թե խնդրել է զորություն Պետրոսի համար, այլ ինչա խնդրել Պետրոսի համար. «Բայց ես քեզի համար աղոթք ըրի, որպեսզի քո հավատքդ չպակասի», շարունակությունը, «եւ դուն, երբ որ դարձի գաս, քո եղբայրներուդ ալ հաստատես»։ Մի հատ ասենք. «Փառք քեզ, Տեր Աստված»։ Եղբայրներ, քույրեր, Պետրոսի հանդեպ անհանգստություն ունեցող Տեր Հիսուս այսօր, ես հաստատ հավատում եմ, նույն ձևով անհանգստացած է իմ վրայով, անհանգստացած է բոլորիս վրայով։ Համաձայն եք, թե չէ։ Եւ նրա նպատակը աղոթք անի, որպեսզի իմ եւ քո հավատքը զորանա։ Կարևոր բան է քրիստոնյայի կյանքում, թե ոչ։ Հավատքի մարդու կյանքում հավատքով զորանալ, սա կարևոր եւ առաջնային բան է։ Կարդում եմ ես համար, որը գրված է Ղուկաս ավետարան 18-րդ գլխի 42 խոսքը պետք է հիմնականում նայենք, բայց մի խոսք վերևից եմ կարդում, դուք հիշում եք այս տեղը։ Սա կույրը, երբ որ ճանապարհի վրա մուրացկանություն էր անում եւ լսեց, որ Տեր Հիսուս անցնում է այդ տեղով, եւ ինչ կատարվեց։ Հարց է տալի Տեր Հիսուս նրա աղաղակելուց հետո, որ ոչ մեկ չկարողացավ դեմ կենա, հարց է տալի. «Ինչ կուզես, որ քեզի ընեմ»։ Անիկա ըսաւ. «Տեր, որ աչքերս բացվեն»։ Ինչ եք մտածում, Տերը կարող էր ասել. «Թող աչքերդ բացվի», եւ բացվեր։ Կարող էր, թե ոչ։ Ամենակարող Տերը ամեն բան կարող էր։ Եղբայրներ, քույրեր, բայց մի կարևոր հարցի շուրջ պիտի բժշկություն կատարվեր այս կույրի կյանքի մեջ։ Այսօր Աստված կարող է մեզ նոր ծնվածի նման դարձնել, կարող է թե ոչ։ Կարող է ձեր բոլորի ճնշումները կարգավորի, կարող է թե ոչ։ Միթե մարմին ստեղծողը, մեզ լույս աշխարհ բերող, չի կարող հենց հիմա ընենց անի, որ մեր ովքեր շաքար ունեն 5 ու 5 լինի շաքարը։ Մի քիչ տենց հումորով եմ ասում։ Կարող է թե ոչ։ Նա ամենակարող է, նա ամենազոր է, բայց նա ուզում է իր հոգիով ներկա գտնվելով այս վայրի մեջ, նա ուզում է մի ավելի այս բոլորից կարևոր աշխատանք տանի, ուզում է բժշկի իմ ներսի անհավատությունը, ընդունենք թե ոչ, եղբայրներ, քույրեր, որ ես երևույթով չառաջնորդվեմ, հապա հավատքով առաջնորդվեմ։ Եւ չնայած որ կույրին կարող էր ասել բժշկվի եւ նա բժշկվեր, բայց կարևոր մի բան տեղի ունեցավ։ Հիսուսը ըսաւ անոր. «Թող բացվի», եւ տեսնելով նրա ներսը ասեց. «Քո հավատքդ քեզ բժշկեց»։ Իսկույն անոր աչքերը բացվեցան, ասենք փառք քեզ Տեր, ու անոր ետևէն կերթար եւ փառք կու տար Աստծուն, բոլոր ժողովուրդն ար տեսնելով զԱստված կը գովաբանեին, փառք Տիրոջը։ Ուրեմն կատարվեց հավատքի բժշկություն, որովհետև նա հետագայում հետևեց Աստծուն։ Եղբայրներ, քույրեր, սա կարևոր բան ա, թե չէ։ Ես անցած օրը մի տեղ էլ վկայեցի, որտեւի բաներ կա մեր կյանքում, որ ազդեցություն ա թողնում, լինում ա ձեր կյանքում առօրյայում։ Օրինակ, այս թոռնիկներիցս մեկը փոքրիկ ա, էլի, 2 տարեկան, երբ որ պետք ա իջներ աստիճաններից, ես գնացի, որ իրան դիմավորեմ։ Ատենց որ հələ դեռ չէի մոտեցել, ինքը հեռվից, որ այդ ձևի, եթե չկարողանայի բռնեմ, ինքը կընկներ ու վնաս կլիներ իրան։ Աստիճանների վերևից որ ինձ տեսավ, այն ձևի գցվեց, ես մի կերպ բռնեցի։ Ու գիտեք ինչ միտք առա, տենց բաներ լինում ա ձեր կյանքում, որ տեղի ունենա, հետո խորհես, հետո մտածես, հետո տենաս դրա մեջ առնելու բան ունեմ, սովորելու բան։ Ձեր հետ լինում ա, թե մենակ իմ հետ ա լինում։ Եվ գիտեք ինչ հասկացա, որ այդ փոքրիկը չմտածեց, կբռնի թե չէ։ Կարող ա կանչի, հետո փոշմանի։ Կարող ա թռնեմ, բայց այդ գրկի մեջ չհայտնվեմ։ Նա չմտածեց այդ ձևի բան։ Աստված հորդորը, Տեր Հիսուսի հորդորը, եթե դարձի չգաք եւ ում պես չլինեք, հələ կարող ա հուշեք ինձ, հա՞։ Այդ երեխաներ, ինչ երեխաների պես, կամակոր երեխաների պես, հա՞։ Ինչ որ վատ բան անող ոչ, երեխայի նման հավատք ունենալ։ Եվ ընդամենը 3 օր անց է, բայց իմ ներսը շրջանառվում է։ Անգամ իմ գիշերային աղոթքներին քանի անգամ ա խնդրում եմ, ասում եմ. «Տեր, այդ փոքրիկ թոռնիկիս հավատքից եմ ուզում»։ Ուզենք թե չուզենք, ասեք։ Մյուս համար ուզում եմ կարդամ, Ղուկաս 17-ի մեջ ա գրված, 19 համարը, տեսնենք ինչ ա հորդորում Տիրոջը խոսքը։ Այդ ձևի բան տեղի ունեցավ, 10 բորոտներ կային, ովքեր մոտեցան Տեր Հիսուսին, եւ Տեր Հիսուս քանիսին բուժեց, հիշում եք, 10-ին էլ բուժեց։ Հիմա կատարվել է այդ ձևի բան, կարդում եմ 18 համարից։ Այս օտարազգիէն զատ ուրիշ չգտնվեցաւ, որ դառնալով Աստծուն փառք տայ, եւ 19 խոսք ասեց, ըսաւ անոր. «Ելիր գնա, քո հավատքդ քեզի բժշկեց»։ Երանի այսօր էս ձև ինձ ասած Տերը էս վայրից հեռանամ, համաձայն եք թե չէ։ Եղբայրներ, քույրեր, կարիք կա, որ մեր հավատքը ավելանա։ Ծովը փոթորիկ եղավ, ինչքան հրաշք էին տեսել, ինչքան բաներ էին տեսել, բայց տագնապել են այն աստիճան, էն էլ ուրիշները չէ, աշակերտները տագնապել են այն աստիճան, որ գնացել են, հանում են, քնած էր, հիշում եք, նավի հետևի կողմը պառկած քնած, եւ ինչ են ասում, ասում են. «Բա հոգդ չի լը, վեր կաց, վեր կաց, արդեն մենք խորտակվում ենք, արդեն վերջ, էլ ճար չկա, էլ հնար չկա», բոլոր հնարքները արել էին, վեր կացավ եւ ասեց. «Էդ ո՞նց ա, որ դուք ինչ չունեք, հավատք չունեք», եւ սաստեց հովերը, ծովերը։ Հիմա ես գիտեմ, կարող ա ոմանք նստած մտածում են այդ ձևի բան, ասում են. «Է, եղբայր ջան, լավ ես ասում, էդ ինձանից այնքան հեռու ա»։ Բայց աշակերտներին ինչ ասեց. «Հավատքը ավելացրա մեր, Տեր Հիսուս, մեր հավատքը ավելացրա», ասեց. «Ես ավելացնեմ, սարքեմ ժայռերի չափ, սարքեմ ծովերի չափ», ասեց. «Ինչպիսի հավատք ունենաք», եղբայրներ, քույրեր, հələ ասեք, մանանեխի հատի չափ, որ խոտեղեններից ամենափոքրն ա, այսինքն վստահել Տիրոջը խոսքին, ապավինել Տիրոջը խոսքին։ Եթե ես եւ դու հավատքով չքայլենք, հավատքով չապավինենք, չապրենք, մի ուրիշ բանի հաշվին ենք ապրելու, մեր նյարդերի հաշվին, մեր էմոցիաների հաշվին, մեր զգացմունքների հաշվին, եւ դա մեզի սպառելու է։ Եղբայրներ, քույրեր, Տիրոջը խոսքը հորդորում է. հանդարտ կեցեք ու ճանաչեցեք, որ ես եմ Աստված։ Նա է մեր պահապանը, նա է մեր ասպարը, նա է մեր վահանը, որի համար ասում ենք փառք քեզ, Տեր։ Ես ուզում եմ համար կարդամ զուգահեռ եւ պատրաստվենք աղոթքով գանք Տիրոջ առաջ։ Եբրայեցիս թղթի մեջ խորը բացվել է առաքյալին եւ հորդորում է այդ ուղղությամբ։ Եղբայրներ, քույրեր, սա կարևոր բան է։ Կանգնած էին կրակի առաջ, հիշում եք, կրակի առաջ Աստծո երեք օրհնյալ զաւակներ, պատանիներ, երիտասարդներ, տարիքով դեռ կյանքը առջևում էր, բայց նրանց ներսը կար կատարյալ հաւատք, հաստատ հաւատք առ իրենց կենդանի Աստծուն։ Եւ ինչ ասեցին, հիշում եք, ասին. թագաւոր, կարող է քո ձեռքից ազատել։ Թագաւոր, մեր Աստվածը կարող է նաեւ բորբոքված հնոցից ազատել, բայց սա դեռ այն կատարյալ հաւատքը չի։ Ինչ ասեցին շարունակությունը. ապա թե ոչ քեզ հայտնի լինի, քո կուռքին մենք չենք երկրպագելու։ Ապա թե ոչ ինչ է նշանակում, եղբայրներ, քույրեր։ Հապա եթե թույլ տա, որ անգամ մենք կրակի մեջ ինչ անենք, այս սա հաւատք է, այս սա կատարյալ հաւատք է։ Այդ աղոթքը երանի դրվի մեր ներսը, որ ասենք. Տեր, ուզում եմ այդ հաւատքը, համաձայն եք թե չէ, բուժես չբուժես, իմ ապավենը դու ես, դավանի ներսդ, ինչ կլինի։ Հիմա այս աղոթք ենք անելու, դավանի քո ներսը, այս վիճակից հանես էլ չհանես էլ, իմ համար կյանք դնող Աստվածը դու ես, ինձ հավիտենական սիրող, սիրով սիրող Աստվածը դու ես։ Ասենք մի հատ է փառք քեզ, Տեր։ Կարդում եմ այդ տեղը եւ աղոթքով գանք Տիրոջ առաջ։ Եբրայեցիս 11-ի 1-ից կարդում եմ. Արդ հաւատքը հուսացած բաներու հաստատությունն է ու չերևացած բաներու ապացույցը։ Այո, դիմացը ծովն է, հետևը զորքն է։ Ասեք, ինչ ելք կա։ Ասենք, չգիտենք պատմությունը։ Եկեք կարդացե, հասել ենք այս տեղի վրա։ Իսկապես, ինչ ճար կար, ինչ հնար կար, ինչ դուռ կար, բոլորը փակվել էր։ Եղբայրներ, քույրեր, երանի մեր կյանքում էլ բոլոր դռները ինչքան շուտ փակվի, այնքան օրհնյալ դուռը շուտ կբացվի։ Համաձայն եք թե չէ։ Ծովը դիմացը, զորքը հետևից, այլևս երևույթը ասում է, մահը հյուր եկավ, Աստված բերեց, որ կորսնցնի, բայց Աստված բերեց, որ Եգիպտոսից փրկի, թշնամուց փրկի, եւ անհնարինը տեղի ունեցավ թե չէ։ Ասեք, դուք ասեք, ում մտքով կանցնի կարմիր ծովը բացվի, հովը փչի, գետինը չորացնի, այդքան միլիոնավոր ժողովուրդը ծովի միջով անցնի, սա մարդու ուղեղից վեր բան է։ Ուրեմն անհնարինը հնարավոր դարձնողը ո՞վ է։ Մեր Աստվածն է։ Անկարելին կարելի դարձնողը ո՞վ է։ Մեր Աստվածն է։ Արդ հավատքը հուսացած բաներու հաստատությունն է ու չերևացած բաներու ապացույցը։ Հավատքով կիմանանք, թե աշխարհ Աստծո խոսքով հաստատվեցավ։ Հավատքով Աբել Կայենեն ավելի աղեկ զոհ մատուցանեց։ Հավատքով Ենովք երկրէ փոխադրուեցաւ։ 6-րդ համարը կարդում եմ. բայց առանց հավատքի անհնար է Աստծուն հաճո ըլլալ, վասն զի ան որ Աստծուն կը մօտենայ, պէտք է որ հաւատայ, թէ Աստուած կայ, եւ թէ վարձահատոյց կ'ըլլայ անոնց, որ զինքը կը փնտռեն։ Եղբայրներ, քույրեր, շարունակությունը շատ բան ասում Նոյի մասին հավատքով, Մովսեսի մասին հավատքով, հավատքով ինչեր արեցին, ինչ իրավիճակներ փոխվեցին։ Հավատացողի համար անհնարին ոչինչ չկա։ Տեր Հիսուս ասեց. ամեն բան կարելի է անոր, որ ինչ է անում, որ հավատում է։ Ես չգիտեմ այս հորդորական խոսքը օգտակար եղավ թե ոչ, բայց ես այս լույսի տակ, այս հայլու տակ, ես տեսա իմ պակասը հավատքի մեջ։ Երբ որ իրավիճակը գալիս է, մեր վիճակը ի հայտ է գալի։ Հոբի համար գրված է, շատերին հորդորել էր, տկարացած ծունկեր առիթ էր եղել, որ զորանա, Շատերին հորդորել էր վիճակից դուրս են եկել, բայց հիմա բարեկամները գիտեք ինչ են ասում, ասում են՝ Հոբ, այս բանը քեզի պատահեցաւ ու շփոթեցար, միթե աստվածպաշտությունը քո հույսը չի։ Այսինքն ուրիշին ասելուց, հələ մի հատ քննեք հիմա ձեր անձերը, շատ լավ, բերաններս առողջ լիքը կարողանում ենք հորդորել։ Աստված ամենակարող է, քույրիկ ջան, մի նայ քո վիճակին, ինչքան ենք ասել մեկս մյուսին, բայց երբ որ գալիս է իրականությունը, տեսնում ես, որ կառույցը թույլ է, կառույցդ վեմի վրա չի, կառույցդ անխախտ չի։ Հիմա Տերը ուզում է դրսևանց բորոտները բժշկվեն ու գնան իրանց կյանքին, թե ուզում է իմ եւ քո ներսի հավատքը բժշկվի։ Կանգնենք աղոթքով Տիրոջ առաջ։